Ai mai scacanis bariluis? Barelui. Barelui. Ai motic, ai motic irare. Bariluis. Uremen, tesac. Te incha catarvum, bazmazavac, mairiki, tane, aravotian, jama, vețiți, mice, vioti, sahmanerum. Ne pa dacă se întedel, vor ți stai, mi poker. Ուրեմն չգիտեմ ինչպես մտկովս անցավ, մի հատ փոքրիկ, այսպես փոքրիկ կամ երկար, չգիտեմ ինչ, վիդեո նկարել, բազմազավակ մայրիկի առավոտը, օրը, այսինքն, ու այսպես որոշեցի առավոտվանից, այսօր առավոտվանից սկսեմ մի փոքր կադրեր այդպես նկարեցի, տեսնեմ ինչպես է ստացվելու, եթե լավ որոշել եմ սիրուն հետաքրքիր վիդեո անեմ, հետաքրքիր պահերով, էլի չեն քշարվի մեր ֆորմատից շատ մեր ընտանեկան առօրյան, բաց, պարզ, մաքուր առօրյան, երեխաները, ես մի խոսքով տեսնենք ոնց կստացվի, բայց օրվա ընթացքում որոշել եմ տարբեր հատվածներից միանալ ձեզ, հիմա տեսակ, ուրեմն մեկ ժամվա ընթացքում մենք մոտավորապես մի քանի վայրկյանում ցույց տվեցի, թե մենք մեկ ժամվա ընթացքում ինչպես ենք պատրաստվում և ճանապարհում երեխաներին, հիմա մնացել է Զոյկան, Զոյկային էլ տանեմ մանկապարտեզ ու հետո տեսնեմ։ Այ մամային հոթելը դու լացել ես, ինչի լացում, լինձնայի, ինչի լացում, կամ մի խոսեն որ ինձ է իրուզում, բայց ես քեզ ասեցի, որ գործով տեղ եմ գնում գոմի մողջիկ, գնանք տուն, գնացիք, գնացիք, Ուրեմն սիրելիներս, ես Զոյկային թողել էի մանկապարտեզում ու գնացել էի իմ գործերով, որովհետև մի փոքր թղթաբանական գործեր ունեի, դրա մասին իհարկե հետո անպայման դուք էլ կիմանաք, լավա տուն չէի հասել, գործերս դեռ չէի վերջացրել, չնայած արդեն վերջացնում էի ու ուզում էի տուն գնայ, ուզում էի այսպես ասած հեռախոսը հանեցի, որ միացնեմ, որ ասեմ մենք հիմա տուն ենք գնում, գնանք տուն, մի հատ հանգիստ խղճով, մենակ, միայնակ, մի հատ սուրճ խմենք իրար հետ ու մեկ էլ զանգում է Զոյկայի դաստիարակչուհին, չէ, ու ասում է, որ Զոյկան լացում է, ու քանի որ իրանց համար այդ առաջի դեպքն էր, որ Զոյկան լացում էր ու իրանք չգիտեին ինչ անեին, ու քանի որ Զոյկան էլ չի հասկանում, իրանք ինչ են խոսում, դեռ այդպես գերմաներեն չի հասկանում, իրանք ինձ էին զանգել, փաստորեն Զոյկան ուզում էր, որ իրան պուպուշ անեն, ասում էր պուպուշ արեք, իրանք էլ չեն հասկանում ինչ ասում, ասում է, որ դու ես լացում եմ, դու ինձ ենց պուպուշ ես անում, բայց իրանք չեն հասկանում, որ ես ուզում էի, դու իրանք ինձ գրկեին ու պուպուշ անեին, զանգել ասում է պուպուշ, ի՞նչ ա նշանակում պուպուշ, մի խոսքով չէ, ես եկա, ասեցի ավելի լավա էլ տուն չգնամ, չէի էլ կարող այդ խղճոն գնալ սուրճ խմել, ինչ որ մի զգիսվել, զրուցել ձեզ հետ, ասեցի չէ, ավելի լավա կգամ կտանեմ, որ ինքը շատ չլացի, չմտածի, որ վրսում ես, հեսո գրկեմ, օրևս, հասնում ենք արդեն մետրոին, մի խոսքով այդպես, հիմա իրան վերցրեցի, ոչինչ, ուրիշ պլաններ ունեի այսօրվա հետ կապված նկարելու, բայց ոչինչ, Զոյկայի հետ կգնանք տուն, Զոյկայի հետ կկատարենք մեր նկարահանումները, մի խոսքով կհանդիպենք արդեն մեր թաղերում, այդի, մենք արդեն մեր թաղում ենք, մեր բակում ենք, ասեցի արդեն որ ուրիշ պլաններ ունեի, բայց հիմա կասեմ ինչ, ուրեմն քանի որ ես երբեմն պատասխան, երբ այսինքն երբ ժամանակ եմ գտնում ու հարմար պահ ստեղծվում, պատասխանում եմ իմ սիրելի հետևորդների հարցերին ու կատարում եմ նրանց խնդրանքները, ու ինձ շատ տրվող հարցերից էր, որ ինչի հոմ թուր չես անում, տունը չես ցույց տալիս, չես նկարում, ուրեմն այնպեսի տպավորություն չեմ ուզում ստեղծի, որ թաքցնելու բան ունեմ կամ ինչ-որ փնթի թափթփված տուն ունեմ, որ ցույց չեմ տալիս, իմ տունը տեսնում եք ամբողջ վիդեոների մեջ, իմ սիրուն աշունա, չէ, վիդեոների մեջ երևում է, վլոգներում երևում է, ու կան տանը հատվածներ, որոնք իրոք անձնական են, ասենք ննջասենյակները, որ երեխաներն էլ չեն ուզում ես ցույց տամ, որովհետև իրենց դասընկերներն էլ են նայում ու իրանք չեն ուզում, տղաները, այսպես ասած, դե աղջիկ են, աղջիկական ինչ-որ բաներ, ամեն դեպքում իսկ իմ ննջասենյակն էլ կարծում եմ ոչ մեկին չի հետաքրքրում, դա իմ անձնականն է, իմ անկյունն է, նեղ անձնական անկյունը, այդպես, բայց հիմա կմտնենք տուն, հանվենք իհարկե հետո, ու ես ցույց կտամ մեր տան այն հատվածները, որոնք երևի մարդիկ դեռ չեն տեսել, այսպես ընդհանուր մի հատ
home tour կանենք, տեսեք ինչ գեղեցիկ տեսարան է հետևս, հլը մի հատ նայեք, ոնց որ նկար լինի։ Ձայքան, ինչ սիրուն է։ Մի խոսքով հեսա գնամք տուն, մի հատ համվենք, մեր կուրտկաները, պալտոները այսպես կախենք ու կամ տեսնենք էլի, ու ցույց կտամ, այսպես ընթացքը, իսկ հա, թաքցնելու ոչ մի բան չունենք, պահելու ոչ մի բան չունենք, մեր փոքր 3.5 սենյականոց տուն, բնակարանն է, ու իմ կարծիքով շատ-շատերդ էլ կհամաձայնեք ինձ հետ, որ հեչ կարևոր չի, թե ինչքան մեծ է տունդ կամ ինչքան շքեղ է, կարևորը, որ այդ տան մեջ սեր լինի, ջերմություն լինի, ու փոխադարձ ըմբռնում, ըմբռնում ու փոխադարձ հարգանք լինի։ Հեսա կգրկեմ, ու որ ամենակարևորն է, դու քո տան մեջ քեզ լավ զգաս, քո տան մեջ դու քեզ տան տիրուհի զգաս, այդ ամենակարևորն է, գնացինք։ Ուրեմն սիրելիներս, ահա այս էլ ձեզ խոստացված home tour-ը, թե room tour-ը, չգիտեմ, այս մեր դրսի դուռն է, մտանք ներս, այստեղ գտնվում է մեր կոշիկյամանը, որտեղ հանում ենք ամենա անհրաժեշտ կոշիկներն է դրվում, մտնում ենք ներս, այս, լավ, այսպես ասեմ, այս զուգարան, բաղնիկ, փակենք դուռը, ուրեմն այս դիմացինը մեր կոշիկների պահարանն է, սենց գոյով ու սաթով, որտեղ մեր բոլոր ժամանակների կոշիկներն են, այս գնում է հյուրասենյակ, այս գալիս է աշխատասենյակ ու այսպես է, այսպես գալիս է աշխատասենյակ, ուրեմն այստեղ ունենք այս նկարները, այս կողմում ամուսնուս ծնողներն են, ես ու ամուսինս ենք, իմ ծնողներն են, այնտեղ էլ Անգելինան, Ալենը ու Էլենը, այս վաղուցվա նկարը ըղեկան դեռ չկար, մի խոսքով, այս էսպես, այս ես եմ, ուրեմն այստեղ մեր համակարգիչն է, իրա ամեն ինչով, այնտեղ մեր հավաքորդն է, ուրեմն այսպես, այս արդեն ասի մեր պահարանն է, որտեղ իմ պայուսակներն են, մեր շորերն, ձմեռ գլխակներ, շարֆեր, մի խոսքով ամեն ինչ, ինչ որ պետք է, գարդիրոբ, այսպես ասած, այստեղ նույնպես, մենք ունենք հոլովակ, այս կահույքը գնելու, հավաքելու, այսպես տեսանյութը կա, ահա, գալիս ենք արդեն այս կողմում, այս կողմում մեր շատ սիրուն լուսամփոփն է, այստեղ մեր նկարներն են, այս մի ոպե, մեր սիրուն գունավոր լուսամփոփն է, որը փոխում է իր գույները ու գիշերը միացնում ենք, այստեղ նկարներ են, այս Էլենը սա շատ պուճուր ժամանակ մի քանի ամսական, այս Անգելինա սա, այս ես եմ, հարսիկ եմ, այս էլի ես եմ, Էլենի Անգելինայի հետ, այս ես ու ամուսինս ենք, Էլենս նոր ծնվել ստեղ, Էլենի ես երևի 40 օրական, այսինքն հորեղբորս աղջիկը հարսանիքի օրն է, Էլենս 40 օրական էր այդտեղ, այս էլ էլի ես եմ, բայց ուրիշի երեխայա, գիրկս իմ երեխեքից չի, աղվան ցու երեխայա, տեղի է հայտնվել այդտեղ, չգիտեմ, մի խոսքով պետք է փոխվի երևի այդ նկարը, հա, այսպես, տեսեք, ուրեմն նորից հետ գնամ, ես կարող եմ այսպես առաջ գնալ, ու այն կողմից մտնում է խոհանոց, կամ այս կողմից էլ ունենք այսպես մուտք, գալիս է, որը գնում է խոհանոց, ըհը, այստեղ հացաման, բան, այսպես, այս մեր խոհանոցը, որը շատ հաճախ եք տեսնում վիդեոների մեջ, այստեղ նոր սուրճ խմեցի ես, չկարողացա համբերել, այս այսպես երկար խոհանոց, այս մեր ամենահամեղ անկյունն է տան, որտեղ լինում է, այն համեղությունները, ինչը որ կա այդ պահին տանը, հիմա սեզոնային մեր ընկույզը, ամեն ինչը, որ էլի պետք է գնեմ, որ շարոց պատրաստենք, մի խոսքով ես այսպես դնում եմ, որ երեխաներն էլ գան, օգտվեն, չնայած այնպես չի, որ քաղցրի սիրահարեն, մի խոսքով այսպես, ու այստեղից նորից գնում ենք հյուրասենյակ, տեսեք, այստեղից էլ է գնում հյուրասենյակ, ու այն կողմով էլ է գնում հյուրասենյակ, այսպես, այս էլ է մեր սառցարանը, այն սառնարանը, այսպես, գույնը փոխեց, հասցրեց գույնը փոխել, այստեղ հասեցի բաղնիկ զուգարան, կարևոր չի այդքան կարիք չկա ցույց տալու, մեծ, շատ մեծ բաղնիկ ու փոքր զուգարան, այսպես ասեմ,
Այս միջանցքը մտնում ենք ներս, ասիմ սիրուն ծաղիկներն է, որ այս կողմում էլ ունեմ, այս մեր ռոբն է, որին ճանաչում եք արդեն ռոբոտը, որի կարճանունը ռոբա, այսպես գալիս է ստեղ, ու տեսեք, ահա, այս էլ է մեր խոհանոցը, այս կողմից էլ է մտնում, խոհանոց, ահա, այսպես, իր ամբողջ հարմարություններով, չնայած որ ես երազում եմ մեծ ընդարձակ խոհանոց ունենալ, ամեն դեպքում հիմա այս իմ ունեցած էս է։ Ահա, ուրեմն այսպես, ու հա, այսենց, այս մեր մեծ ծալն է, հյուրասենյակն է, այն մեր թագուհի Զոյկան է, ողջույն։ Ուրեմն սենց, ես իմ մի խոսքով, ոչ մի հետաքրքիր, ես իմ ինչ բան չկա, մեր ինտերնետն է, ինտերնետի սարքավորումը, Զոյկայի պուճուրի խաղալիքները, որը տեղա ինքը շարում, սիրում է խաղալ, ճիշտ է, սրբի պատկերներ կան, բայց ինքը սիրում է շարել ծաղիկները, ես իմ արխիդեաներն են, որոնք այսպես բոլորը բողբոջել են, բոլորը, սենց մի համուր կերպով բողբոջել են, միջանցքինը ցույց չտվեցի, միջանցքինն էլ է բողբոջելու, այնքան սիրուն է, ես իմ արխիդեաներն է, այն մեր բակն է, մեր ծառերը, որ նստում ենք միշտ, այսպես, ինչպես նկատեցիք, նկարներ շատ կա, ամուսին է սա մեծ սիրահար, այսպիսի մեծ նկարների, ու տան ասենք էս ամեն ինչով ինքն է զբաղվել, չնայած որ երկուսից ճաշակն էլ համընկնում է, սիրում ենք ամեն ինչ համեստի մեջ, պարզ հասարակ, այս նկարն է, որը շատ շատ ենք սիրում, շատ լավ թանկարժեք կարող եմ ասել նկարը, թերևս ինձ համար շատ, որովհետև իմ նվերն է ամուսնուցս, ուրեմն այսպես, այս սենց, այստեղ իմ բալիկն է, որ նոր ենք ստացել նկար, այսօր ենք ստացել, այստեղ ես եմ, այս այսպես, մի խոսքով, այս արդեն այն հոր եղբորս թորն է, այն Զոյկան է տարբեր ամսականներում և մի տարեկանում, մի խոսքով այսպես, իսկ այն կողմից փոքրիկ միջանցքա և գնում է ննջասենյակները, որը ես ցավոք չեմ կարող ցույց տալ, որովհետև չունեմ ննջասենյակների տիրակալների թույլտվությունը, այսենց, այս իմ ամենասիրելի անկյունն է, այսենց, որ նստում ենք, ֆիլմ ենք նայում, մի խոսքով, ահա, այս կողմից էլ սենց ցույց տամ, փոքր, բայց փոքր չի, այսպես ասեմ, 70 քառակուսի մետր է, եթե այդպես հասկանում եք հետաքրքիր է, ամեն դեպքում հարմարավետ է ու ամեն դեպքում արդեն նշեցի, որ ես ինձ իմ տանը շատ լավ եմ զգում, ուրեմն այսպես, հա, այս էլ էլի ես եմ, մի հատ բան էի ուզում ցույց տալ, ուրեմն, որ եկել էի Հունաստանից, այս պղպեղները ցանել էի, տեսել եք, ինքը այդքան էլ լավ չի աճում, բայց այ սա, ես չգիտեմ ինչ ա, ու այսպես շատ մեծ բոյովանում ա, թափտված դուրս ա գալիս, ես ինձ թվում ա, եթե գիտեք, ես մոտիկից ցույց տամ, ինձ թվում ա, Զոյկան ինչ-որ մի միրգ կարող ա կերած լինի, ու կորիզը դրած լինի ստեղ, որովհետև տեսել ա, որ ես տնկում եմ, չգիտեմ դեռ ինչ ա, ափսոսում եմ, բանում չնայած, որ տեղափոխեմ, երևի սերմից կհասկանամ ինչ ա, ամեն դեպքում ինքը շատ արագ աճում ա, ու ինձ թվում ա, ինքը ծառ ա, չգիտեմ, ահա այսպես, այսպես, հա, ընդեղել ունեմ արխիդեա, որը նույնպես կոկոններ ա տվել, շատ սիրուն, իսկ ես արդեն իմ ավոկադոն ա, որը այսքան մեծացել ա, տեսեք ինչքան ա մեծացել, ահա, այսպես, մի խոսքով, ես էլ մեր հոմտուրը, կարծում եմ գող կմենակ, այսպես, մի խոսքով, այսենց, ես էլ մեր տան ամենասիրունիկը, ճիշտ է, սիրուն, առայժմ կհանդիպենք, քանի դեռ Զոյկան նախաճաշում ա, որոշեցի մի հատ էլ սուրճ խմեմ, որովհետև այն մեկից բան չհասկացա, մի հատ էլ սուրճ կխմեմ ու կգնանք առևտրի, որովհետև պա ուզում եմ պատրաստել այսօր ուզեր են երեխեքը մայրաքաղաքային աղցան, որի պարագաները չունեմ տանը, այսինքն տավարի միս, մի խոսքով բաներ կա, որ չունեմ, հեսա մի հատ ցուցակը կգրենք ու կգնամ հենց ցուցակով առևտրի, որ չշեղվեմ ճանապարից, Զոյկա, մի արա, ձույ ա ուտում խաշած ու հեսա աղա ասես, թող ստեղ ես կլցնեմ, աղ ու պղպեղ անպայման, մի խոսքով, ջան, սուրճը կխմեմ, կգնանք առևտրի, կգանք ու
Ու կսկսենք հաց պատրաստել, քանի դեռ երեխեքը չեն եկել, որ երեխեքը կան արդեն հացը պատրաստել։ Այս իմ սուրճի անկյունն աճ, նաց, որ շատ հաճախ չեն կոկտվում, ինքը էս լավ մեքենա է, հելի հեռախոսով է օգտագործում ամեն բան պատրաստում, ամեն տեսակի սուրճ, ուղղակի դա էսպես նայած որ ժամանակ ենք ուտում, այստեղ ունեն կապուչինոյի տեսակներ, նեսկաֆեի, սառը սուրճերի, բայց ամեն դեպքում ես օգտագործում եմ, խմում եմ միայն սև դառը սուրճ։ Նախ ընտրում եմ, մնացածն եմ խմում, բայց տաննախ ընտրում եմ սև դառը սուրճ։ Բրծար, Անուշ թիմի, գնե լվացվի, վազի, վազի, լվացվելու, դավայ, արյակ ապրի եմ աղջիկը, վազի, վազի, ծառերից մի քիչ զգուշ, գնա սիրտս։ Չեմ սկայա։ Ինչ խաղես անում։ Ես հիմա պտի սուրճ խմեմ, կարամ կողքդ նստեմ։ Հիմնականում նենց է ստացվում, այս իմ ու իր աթոռն է լինում, որ սա նստում սուրճը, ոչ ինքը անպայման կողքս նստում բզբզում է։ Դու քո դդումի կորիզները կեր։ Լավ։ Մնկամ ես թեթում։ Թեթուն։ Զեյթուն ես ուզում։ Ոայ մեռնեմ քեզ, հեսա կբացեմ։ Դե մի խառնի դրանք իրանոից, խառնեց, ես առանձնացնում եմ իր համար, որովհետև հետո գնում ա սկսում ա ջոկջկել։ Սլայմ։ Դե մի արա, չենք խաղում հետը, դիր, հեսա ես քեզ զեյթուն կբերեմ։ Լավ, որ մաման էլ սուրճը խմի, օքեյ, մարե։ Դե դիր էսի տեղը, մի հատ սիրուն դիր հլը։ Դիր մի հատ դասավորի սիրուն, ապրես, դե դիր։ Ջոկում ես նորից։ Լավ, ասենք ճանապարհին հասցրել եմ նույնիսկ ցուցակ գրել։ Ցուցակս կկպցնեմ ստեղ։ Ուրեմն, ահա եկատուն կարտոֆիլ բանել էի առել, դրանք դասավորեցի արդեն, ինքը ինձ վերցրել, երեխեքի համար էս բիոկոնշ պիտի սև հացերը, զավտրիկի համար վաղվա իհարկե արդեն, այստեղ էս էլի սպանախը, որ պետք է հիմա տապակեմ, էս նայեք մի հատ պոպոկները, որովհետև իրոք մատչելի է տեսակինը, ու շատ հեշտ է ջարդում, ես ենց սխմեմ մեկ ձերքով, արդեն կջարդի, ես մի հատը չէ, սենց է, ես ջարդացնել եմ գնում, բայց եմ մերոնք սիրում են իրենք ինքնուրույն ջարդեն ուտեն, դրա համար, սիրում են մերոնք այդպես ջարդել ուտել, դրա համար ես շատ առաջ, դե կջարդեմ աղցանների բանի համար էլ պետք կլինի, մի խոսքով ստեղ թողել եմ են ինչ-որ պետք կա մեր հիմիկվա աղցանի համար, տեսեք մի հատ ինչ լավ կտոր եմ, էլ ուրիշ կտոր չկար սրանից, դրա համար էս դրեց, բայց էլի շատ լավ է, ինչ լավ միսա ինքը, ու էս մսի էս թելերը ինձ հուշեց, որ կարող ենք պատրաստել նաև վաղվա համար, խաշել է, միանգամից կխաշեմ միսը, կպատրաստենք նաև են թել մեր ավանդական աղցանը, սխտորով, սմետանով, կանաչիով, աղ պղպեղ, և տավարի միս, մի խոսքով հիմա կդնեմ կխաշվի այս աղցանի համար միսը, և հա դնեմ սպանախը տապակվի, մի խոսքով, ես էլ էսպես, ես էլ իմ գնումները, արագ-արագ տասավորեմ, հա էսպես մի խոսքով վարունգը լայմը, մի խոսքով ես էլ էսպես, այսօրվա շուկայի գնումները, սրանք էլ պետք է այսօրվա ընթացքում հասցնեմ անպայման, տեսնեմ ինչ էս ծիծաղնել լվանան պատրաստեմ կամ էլ կթողնեմ վաղվան, մի խոսքով էսպես ես էլ իմ գնումները, սրանք էլ դասավորեմ, ու տեսնենք էլ երբ որտեղից կմիանանք։ Նշեցի շատ լավ միսեր, մի տեսակ ու շատ կլիներ, որ բոլորը անեմ, որոշեցի այսպիսի կտորներ հանեմ բաստուրմայի համար, ուրեմն քանի որ ինքը այս ուղղությամբ էր, ես էսպես կտրեցի, որպեսզի այս ճիշտ լինի, միսը միշտ պետքա էսպես կտրատել, այս իրա թելերին էսպես ուղղահայաց, որպեսզի հեշտ կտրատվի, հա։ Ընդհանուր առմամբ ես գնել էի իմ գնաց միսը 3.5 կիլոգրամ էր, դե տեսեք ինչքան շատ էր, այդքանը շատ էր աղցանի, պետքա դնեի սառնարան, սառցարան, դրա համար չուզեցի, հիմա ես ավել կտորն էլ էստեղից կհեռացնենք, այսպես տեսեք, այսպես ինչքան հեշտ է կտրվում, իսկ այն ուղղությամբ շատ դժվար է կտրվում, ընդհանրապես այդպես է ստեյքն էլ ամեն ինչն էլ, իսկ այս կտորները արդեն կխաշեմ սալաթի համար, այսպես, լավ հետո կմարացնենք, այսպես, նույնիսկ այստեղից էլ կարող եմ հանել, հիմա
Այսպես կկտրատեմ ու այստեղից էլ կհանեմ բաստուրմայի համար։ Մի խոսքով տեսեք, մի բանից ինչքան բան ստացանք։ Ստացանք այսպիսի 4 կտոր, ոչ փոքր կտորներ, կարծում եմ լավ մեծ են, սրանք որ դնենք պրեսի տակ ավելի կերկար են, կմեծանան 4 մեծ կտոր բաստուրմայի։ Միս ունեցանք եւ ահա այսքանը, ահագին շատ, այսքանն էլ աղցանի կխաշեմ 2 աղցանի համար։ Ահա հիմա ինչ կանեմ, այս կտորները լավ կլվանամ, կդնեմ որ լավ ջրքանվի, չորացնեմ եւ բոլոր կողմերից լավ աղ կանեմ ամանի մեջ եւ կթողնենք այդպես մի 2-3 օր սառնարանում։ Ահա այսպես կտեղափոխեմ սառնան, ինքը արդեն քաշեց մեջը, կտեղափոխեմ սառնարան ու կթողնեմ 2-ից 3 օր, բայց շուտ կտամ էլ իհարկե ընթացքում։ Այսպես։ Չա կատարվում ստեղ, մի կողմում ձուկ եմ ժարիտում։ Այս սպանախը երեկոյի համար է լինելու, հիմա ուղղակի տապակեցի կփակեմ, որ երեկոյան պատրաստ լինի, այստեղ ծուրենք պատրաստում, ձկան հետ հիմիկվա համար, պիկոմում կոֆե եմ դրել այնքան, որ էպտի, ու այս ծուրենք խաշում աղցանի համար, ահա այսպես, ամուսնուս ասաց, ասում է, որ 6 աչք ունենալ, 6-ն էլ միացնելու էր։ Ահա արդեն կտրատել եմ բանջարեղենը, ամեն բան պատրաստ է, ես ինչպես մնացած սոուսները, այնպես էլ այս աղցանինը ավելացնում եմ թթվասերը եւ համեմունքներն ավելացնում եմ հենց թթվասերի մեջ, որպեսզի այդպես ավելի լավ ինքը ներծծվի եւ ավելի հետաքրքիր համ է տալիս, քան որ այսպես տարածում ենք բանջարեղենի վրա, իմ կարծիքով այդպես ինքը լավ չի տարածվում եւ կարող է անհավասար բաշխվել, դրա համար այսպես կխառնեմ եւ կավելացնեմ աղցանին։ Ահա եւ վերջ, մեր մայրաքաղաքային աղցանն արդեն պատրաստ է։ Ահա մեր ճաշը այսպիսի տեսք ա ունենալու, այս մի հոգու բաժինն է։ Երեխեք, եկեք տեսնեմ ում եմ լցնում։ Ուրեմն կարտոֆիլի պյուրե, ձուկը, աղցանը ու այս իմ թթունը, որ արդեն բռնվել է, արդեն ուտում ենք երեկվանից։ Ահա այսպես, դե մնացածն այստեղ ունեմ նաև սերկեֆիլի կամպոտ, որի ինքսն եմ պատրաստել։ Մի խոսքով, բարի ախորժակ։ Ուրեմն սիրելիներս, խոհանոցի գործը վերջապես վերջացրեցի, հիմա դաս անելու ժամն է, այս կողմում Անգելինան է նստած, այն կողմում էլ Ալենը, էսի է ստացել է սրդը պրոցում ներկելու համար, լավ ապրես, ես արդեն ներկելա, ուրեմն այսպիսի պապկայով ինքը ստանում է իր ամեն ինչը, այստեղ բաներնա, որ գրված է այդ օրը ինչ գրավորներ ունեն, ու ես իրանց ծնող երեխա, ծնող ուսուցիչ երեխա է գիրքնա, տետրա, այսինքն որտեղ նամակ ունեմ, տեսեք ինքը որ բան ա լինում, ահա այսպես գրում է այստեղ, այստեղ ինքը ասենք դնում է, ես ստորագրում եմ, հետո ինքը ստորագրում է ամեն օրվա, եթե նորություններ ունի կամ բան ունի ասելու, այդպես գրում ենք, հա, այս էսպես, մի ոպե արևս, այստեղ էլ բաննա իրանց Ninja pass-ը, կորոնայի թեստի մի ոպե արևս, թազա եք ստացել, հա, թազա են ստացել սեմեստրի համար, ու մեկ էլ ստեղ սենց, որ փողեր ա լինում պետք, դնում ենք ստեղ, ինքը վերցնում ա, ահա, տեսեք, ստեղ ես այսքան արդեն վճարել եմ, 20 եվրո, 5, 12, 5 ու 50, ինքը վերցրել ա, գրունտ, հա, ինչի համար ա, տես գրած է ինչի համար ա, որ օրերը ու ստորագրել ա, որ վերցրել, դնում ենք ստեղ, ինքը վերցնում ա, միջև տարեվերցս լրանում ա, էլի, ես այդժեն ենց հավոր, ահա ստեղ Elton Brief-ա ունեմ, պետքա կարդանք, տեսնենք ինչա ծրարը, հաստատ ծրարը էլի գումար, ահա, տեսեք արդեն աչկովս ընկավ, ամեն ընտանիքը 20 եվրո, հա, այս Elton Ferrari-նա կոչվում, որ պետքա 20 եվրո մուծենք ծնողական կոմիտեի համար, տեսեք որ ստեղ էլ կա տենց բաներ, պետքա դնենք այս ծրարի մեջ, փողը փակենք ու տանենք, վրեն գրենք անունազգանունը, մի խոսքով ես Անգելինայի ու Էլենի համար մուծել եմ արդեն, հիմա Էլենինը պետք է մուծենք, Elton Ferrari-ը 20 եվրո ամեն տարի, ահա մի խոսքով այսպես, հիմա Ալենի դասերը, շատ խոսացի, ձենս կտրվեց Ալեն, ահա ուրեմն հիմա դասերը, ինքը գրում է, բաց է դրեց, որտեղ ինչ ունի, ինչ ա եղել, որ մի խոսքով հիմա տղուս դասերն ենք, ամքանի է դաս ունես, 2 մաթեմատիկ, դոյ
fană dejvara? Pa tu el mețe, tu gimnazia e scănu. Am văzut meca. Este un ce? Înti arten are. Am mai zis că da să ram. Այսօր Անգելինա հենց ծնողական ժողովներ ու իրանք տեղեկացում են, այսինքն on-line էլի այդպես իրանք տեղեկացրել էին, որ պետք է իրանք ընտրություն կատարեն արդեն գիմնազիայի որ ուղություն են ուզում գնան, Անգել ինչ ուղություններ կար, հələ բացատրի։ Գիմնազիում, էդի էս նորմալ գիմնազիում, էդի բանը ֆրանսերեն ու լատային։ Լեզուները, անգլերեն, գերմաներենը պարտադիր, ֆրանսերեն ու լատիներեն ավելանում։ Ռեալ գիմնազիում, էդի գեոմետրի Ռոսոս արխիտեկտոր նախքան չգիտեմ ինչ ու մեր սպորտ սպորտ գիմնազիում ուզում եմ sense չգիտեմ սպորտի դասատու կամ ինչ որ սպորտի գծով ու մեկ էլ բանը բիոլոգի բանը ռեալ վիրտշաֆտ գիմնազիումը sense պատմություն հա կենսաբանություն աշխարհագրություն ասո չէ աշխարհագրություն հա ու Անգելինան քանի որ որոշելա Քանի որ որոշելա պլաստիկ վիրաբույժ դառնա, այսինքն բժիշկա ուզում դառնա, դրա համար ինքը պետք է ընտրի լեզուները, այսինքն պետք է ընտրի ուղակի ամենաբանը գիմնազիում, որը ամենադժվարն է իմ կարծիքով, չի անգեր, որտեղ ամեն ինչ կա մեջը, ամենախորացվածն է ինքը, որտեղից հետո արդեն կա հեշտ է։ Մենք սաթոսիդը մեկ հելը անում են գուրակի, օրինակ մեզ միշտ ունեն 6 ու 7 ժամ, հիմա կունենան 7 ու 8 ժամ։ Այսինքն մի ժամ ավելանում է այդ առարկան հատուկ։ Հա, ասեն կոմոդ, այսինքն դասանները չեք փոխվելու։ Կոմոդ լեզուն կավելանա դու այդ մի ժամը գրելիյուն է, որ մեկ է դիմում, հա, ասեն ծրոգի 2 ժամ ենք ունենալու, մեկը։ Ահա, 2 ժամ ենք մենք առանձին լինելու։ Ասենք տեսեք կրոնի դաս կա, որ մեր կրոնից չկա դպրոցներում, դրա համար Անգելինան գնում է էթիկայի դասերի։ Երեխեքը կիսվում են այդ ժամին, ով որ չունի կրոն կամ չի ուզում մասնակցի, գնում է էթիկայի դասերին, ովքեր ունեն իսլամ գնում են իսլամ կամ ռոմիշ կաթոլիշ, ապոստոլիկ չէ, ռոմիշ կաթոլիկ։ Հա, տենց։ Նույնը լինելու է, ասենք դու գնալու ես ֆրանսերենի դասի, ասենք կամ լատիներենի մեկը գնան, օքեյ, բարձր։ Ֆրանսերեն գնան։ Ահա, դե բժիշկես, պետք է շատ լեզու, որ աստված ասում բժիշկես, աստված տա էլի, որ բժիշ դառնաս, իքան շատ լեզու իմանաս, այնքան լավ։ Ժմապել Անջելինա։ Դոկտոր Անջելինա։ Հե դոկտոր Արաքելյան։ Է, չգիտեմ էլ։ Ջուն։ Հա, այդպես, ուրեմն, լավ, դու քո դասը արա, այստեղ տնամ ես պրոֆեսոր ինչ անում։ Ուրեմն, սիրելիներս, արդեն ընթրիքի ժամ է, պատրաստել եմ սպանախը, խոզի մսով, ընթրիքի համար, ու ես դա ամենասովորական աղցանը, վարունգ, պամիդոր ու պղպեղ, սող, ամեմ։ Ահա, այսպես, թեթև որ լինի, ճիշտ է, ցերեկ վաղցանից էլ ունենք, ամեն դեպքում այդ գիշերվա համար չէր, իրիկվա համար, չնայած որ մեր մոտ ժամը 4-ն է, 4 անցա, մենք ասեմ, որ հիմա քանի որ մեզ մոտ ժամերն են փոխել են, ամեն դեպքում մենք 4:30-ից 5-ն ենք ուտում ընթրիքը, որովհետև շատ շուտ են քնում երեխաները, 7:30 արդեն պարկում են, 8-ը, միջև 8-ը, 8:30 արդեն քնած են բոլորը։ Մի խոսքով, ահա, այս էլ էսպես, հեսա լցնեմ ու մեկ ափսեն էլ ցույց կտամ, մեկ հատը ցույց կտամ, թե ինչպես ենք մատուցելու թեթև երեկոյան ընթրիք։ Ահա, սիրելիներս, այսպես մի փոքր կտոր խոզի փափկամիս, մի քիչ սպանախ, հեսա մի փոքր աղցան ենք լցնում կողքը եւ վերջ, ուրիշ ոչ մի բան չեմ դնելու, որովհետեւ գիտեմ, չեն էլ ուզի, ով կուզի պանիր, բան կդնեմ այստեղ, որովհետեւ սիրում եմ ընթրիքը եւ այսպես ամաններով մատուցում ենք եւ էլ ոչ մի ավելորդ բաներ չենք շարում սեղանին։ Ահա, այսպես մի խոսքով էս էլ մեր ընթրիքը, սիրելիներս։ Սիրուն բալիկներն են, ես ինչ եք անում։ Միացնում ես ալ հիմա նայենք։ Որ ֆիլմն ես միացնում։ Միացրու գանք նայենք։ Էլենն էլ մեր համար լավ բան կբերի։ Պոպկոն։ Հա էլ, գնա Էլենը պոպկոն սարքի։ Ո՞վ է ուզում։ Ցեկան ուզում։ Ցեկան ուզում ա պոպկոն։ Էլենը սարքի։ Ձոյ։ Ինչ անում ես աղջիկ, Էլենը ի՞նչ ես անում, Ձոյ, էլի մետ նայինց։ Ո՞վ ի՞նչ ես անում։ Ոայ տիկնիկին ես հագցնում։ Խաղացնում ես տիկնիկին։ Ոայ ջան։ Դու ես այդ տիկնիկ ախր։ Որն ենք նայելու ալ այսօր։ Ջոյա։ Լավ, հիմա ուրեմն մաման ժամ ազատ ժամանակ ունի, մի հատ ֆիլմ ես միացնում կամ մուլտիկ, որը ուզեք։ Իրար հետ նստենք նայենք, Էլենե պոպկոն բերի, բոլորով նստենք նայենք։
Հետո նոր կգնամ մնացած գործերից, օքեյ։ Լավ։ Հա։ Համաձայն ես, Զոյ։ Որոշել եի խոհանոցում էլ ոչ մի բան չանեի, բայց հիշեցի, որ ես ախր երեք այսպիսի ազդր եմ աղաջուր դրել ու իրան պետք է մշակվի, որոշել էի վիճինա սարքեի, ապխտե, ուրեմն ինքը դրել էի մենակ աղաջրի մեջ, աղաջուր ու սխտոր։ Սխտոր էի ավելացրել մեջը, հանել եմ, չեմ լվացել, մենակ մի փոքր չորացրել եմ, որովհետև աղ այնքան էի լցրել, որ լվանալու կարիք չկար, հիմա ինչ եմ անելու, չեմ ուզում ջեռոց դնեմ, իրան պատրաստել եմ որպես ապուխտ վիճինա բրդուճների բանի համար, ամեն օրվա սառնանում ունենամ, դրա համար ինչ եմ անում, որտեղ որ դուխովկա ենք դնում, դե պետք է այս մաշկը հեռացնել, այս յուղերը բան հանում ես, տակը բան չի մնում կոպիտ ասած, դրա համար ու հետո ինքը վիճինա դրած ավելի համեղ է ստացվում, հիմա ինչ ենք անում, այստեղ ունեմ, տեսեք, խորամանի մեջ, սև հատիկա, որ պղպեղ եմ, աղացե, որ ավելի լավ համտա, դափնու տերև ունեմ, և սող, աղ չեմ ավելացնի, հետո կտեսնեմ մի փոքր կկտրեմ, համը կտեսնեմ, եթե բան լինի աղ կավելացնեմ, եթե չէ այդպես ավելի լավ է, որտեվ երեխաներն են ուտում ավելի շատ, մի խոսքով հիմա դնելու եմ, որ ինքը եռա, 1 ժամ ու կես, 2 ժամ այսինքն, միջև քնելս էլի, հետո կթողեմ մի փոքր ջրի մեջ, կհանեմ ջրից հետո, ջրի մեջ մնա քաշվի, կհանեմ ջրից, կչորացնեմ, արդեն կտեղափոխեմ սառնարան, որ սառի, կտեղափոխեմ սառնարան, և կդառնա այդպես վիճինա առանց որևէ ավելորդ ժարիտ մարիտներ անելու, ահա ծածկեց, տեսեք, լավ ծածկեց, վերջ, ճանա, հիմա քունը տանում, հեսա քնում ենք, վերջ, հիմա միացնում եմ, որպիսի եփվի, հեսա եկա, տեսնեմ ինչ ես ուզում, ահա, վերջ, հեսա բերանն էլ մի փոքր ցանցով, այսինքն գծածկեմ, որ չհեռնի թափվի, ես էլ էսպես մի գործից էլ կպրծնեմ, ինչիշն ասաց, ես որվա պլանների մեջ չկար, ամեն դեպքում կպրծնեմ ես մի գործից եվս։